Իրանի հրատապ կոչը շտապ։ Իրանը կոչարը լանհապաղ միջոցներ ձեռնարկել Պաղեստինի դեմ հանցագործությունները դադարեցնելու ուղղությամբ։ Ժնևում ընթացող ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի նիստում Իրանի ներկայացուցիչը կոչարել անհապաղ եւ վճռական գործողություններ ձեռնարկել Պաղեստինի դեմ սիոնիստական ռեժիմի հանցագործություններին վերջտալու համար։ Եվ նաե հաղորդման համաձայն Ժնևում Իրանի ներկայացուցչության մարդու իրավունքների հարցերով խորհրդական Սեյեդ Մոհամեդ Սադադինեժադը մարդու հոդվածի ընդհանուր քննարկումներից հետո ունեցած ելույթում անդրադառնալով Ստական ռեժիմի հանցագործությունները դատապարտելու անհրաժեշտությունը նշել է։ Անցած 7 տասնամյակների ընթացքում Պաղեստինը եղել է զանգվածային սպանդի, էթնիկ զտումների, բնակչության փոփոխության, համակարգված խոշտանգումների, կամայական սպանությունների, ինչպես նաև ռազմական հանցագործությունների, ցեղասպանությունների եւ մարդկության դեմ հանցագործությունների բոլոր ձևերի զոհը, ինչը կարծես Պաղեստինի օկուպացիայից հենց սկզբից եղել է Իսրայելի մշտական քաղաքականությունը։ Իրանցի դիվանագետը նշել է, որ միջազգային հանրության անկարողությունը Պարտիադայի ռեժիմին ստիպել ենթարկվել միջազգային իրավունքին։ Կրկնապատկվում է ՄԱԿ-ի մարդու իրավունքների մեխանիզմի պատասխանատվությունը Պաղեստինցիների դեմ հանցագործություններին վերջդնելու համար անհապաղ, վճռական եւ արդյունավետ գործողությունների հարցում։ Այս մասին գրում է Երևան Թայմսը։ Իրանական շրջանառվող ոչ պաշտոնական լրատվության համաձայն Իրանի բանակը մուտք է գործելու Սյունիքի մարզ եւ այնտեղ զորավարժություններ պիտի տեղի ունենա։ Դեռ պարզ չէ, որ հայկական բանակը մասնակցելու է այդ զորավարժությանը թե ոչ, բայց շրջանառվող լուրերի համաձայն ժամեր առաջ ռուսական 1-76 բեռնատար ինքնաթիռ զինամթերք է տեղափոխել Հայաստան։ Նաև խոսվում է այն մասին, որ հոկտեմբերի 1-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը հանդիպելով Հայաստանի Հանրապետությունում Իրանի դեսպանին պայմանավորվածություն են ձեռք բերել, որի համաձայն Հայաստանը իր օթային տարածքը բացել է Իրանի ԱԹՍ-ների համար։ Նյութի աղբյուրը փակագից վերլուծական հարթակի Facebook-յան էջ։ Երկիրը ներսից քանդողները, հայազգի երանելի զորավար Գարեգին Նժդեհը երկիրը ներսից քանդողներին շատ դիպուկ է բնորոշել, ներքին թուրքեր եւ նաեւ ներքին տականքներ։ Դրանք, այդ ներքին թուրքերը, գառան մորթի հակած այն տափուկներն են, որոնց դժվար է զանազանել, հայ են թե հայի ծածուկ թշնամի։ Դրանք իրենց այնպես են պահում, գողությունն ու թալանը այնպես խորամանկ ու արհեստավարժ են անում, որ երբեմն նույնիսկ ժողովուրդը դրանց մաքուր մարդու, ազնիվ մարդու տեղ է ընդունում։ Օրինակ Տոնոյան Դավիթը, ազնիվ հայի համարում ուներ ընդհուպ մինչև 44 օրյա պատերազմի ավարտը ու Ավստրիա իր փախչելը։ Ավստրիայի այդ առանձնատան վրա Դավիթի ծախսած փողերի վրա նահատակ զինվորների արյունն է։ Նա ինչ խղճով էր ապրում այդ տանը։ Հիմա ավաղ շատ ուշացումով պարզվում է, որ նա այդ իր համակրելի եղած տարիներից թալանել, հա, թալանել է ու չի բացահայտվել։ Հետո, շատ հետո պարզվեց, որ պաշտպանության փոխնախարար եղած ժամանակ կարգին էլ փչացրել է, բայց իր փչանալը խորամանկորեն եւ վարպետորեն քողարկել է։ Քողարկել է անգամ, երբ արդեն իրեն կարգին հայի տեղ էին դրել եւ պաշտպանության նախարար էին նշանակել։ Այստեղ էլ այդ ներքին թուրքը կարողացավ պահել դիմակը։ Զինվորներին իր ժպտադեմ հայացքով այցելություններ էր գնում։ Նույն կեղծ ժպիտով նոր գնաց ռազմական տեխնիկայի մոտ լուսանկարվում էր։ Ինչ իմանայինք, թե ցուցադրվող ռազմական տեխնիկան անորակ է։ Հետո, շատ հետո պիտի պարզվեր, որ փայլուն մետաղով պատված արտաքին շքեղ տեսքով այդ զինտեխնիկան չի էլ կրակում, չի էլ կարողանում մեր երկիրը պաշտպանել օդային հարձակումներից, եւ որ այդ տեխնիկան ընդամենը երկաթի կամ դյուրալյումինի ջարդոն է։ Այդ բացահայտումից հետո կորավ քո կեղծ ժպիտը, անհայրենիք Տոնոյան։ Հիմա քո այս նոր կարգավիճակում գոնե ընդունակ ես մտածելու, որ քո վարմունքը հայրենիքի բացահայտ դավաճանություն է։ Զոհված զինվորների հիշատակի ոտնահարում է այդ պիղծ եւ ազգադավ Դավիթ։ Ինչպես էին փչանում պաշտոնյաներից ոմանք Քոչարյան Ռոբիկի կամ էլ Սերժիկ Սարգսյանի նախագահության տարիներին։ Ահա այդպես էին փչանում։ Ինչպես փչացել էր Տոնոյան Դավիթը, որ Թյուրիմացա բար համակրանք էր շահել մի ժամանակ։ Փչացել էին նրանք, ովքեր Բաղրամյան 26-ից եկած բանավոր հրամաններով զորք էին մտցնում Երևան։ Քանիսի անունները թվարկես, այնքան շատ են դրանք այդ փչացածները։ Հիմա Դավիթ Տոնոյանն ու բանակի մատակարար կազմակերպության տնորենը, որոնք հափշտակել են 2 միլիարդից ավել գումար, սա դեռ ընդամենը նոր հայտնաբերված խախտումն է։ Իրենց այսպես ասած պաշտպանների բերանով հայտարարում են, թե չեն ընդունում մեղադրանքը։ Տո այդ դավաճան հայվաններ ինչը չեք ընդունում։ Այդ ինչ հակափաստարկ եք վերում, որ պիտի արդարացնի պարտադրված պատերազմում մեր հազարավոր անմեղ նահատակների կորուստը։
որի պատճառը պետության բյուջեի վրա սաղացրած նաև ձեր գնաց խոտան զենքն է եղել։ Մեղադրանքը չթունելը դեռ մի կողմ, ռոբասերժական ծախված մամուլը շարունակում է հոխորտալ, թե այդ ձերբակալությունները ժողովրդի ուշադրությունը շեղելու նպատակ ունեն։ Հայաստանի դժվարին կյանքով մտահոգ լրագրողներ եք դուք, այդ ծախվածներ, թե փողի մեռած ոչ ու փուչ կամակատարներ եք, փորձեք ապացուցել հակառակը, ապացուցեք, որ Դավիթ Տոնոյանի Ավստրիայում գտնվող առանձնատունն ընդամենը Աստուծունվերն է, հայ ժողովրդի փառապան զորավար Դավիթին, ապացուցեք, որ Դավիթի գնաց զենքը խոտան չի եղել, այլ ընդամենը զինվորները չեն ցանկացել գրակել։ Ավելի մեծ աբսուրդ, քան ընդդիմադիր մամուլի ծախված լրագրողների մտածածին գրածն է, դժվար է պատկերացնել։ ԱԱՀ-ի հրապարակումը ժողովրդի մեծ մասի մոտ տարակուսանքից զատ նաև մեծ ատելություն առաջացրեց Տոնոյան Դավիթի և նրա նման տականքների հանդեպ։ Ատելություն ու զարմանք, թե դրանք ու իր նմանները ինչ երեսով են կրում հայի անուն, կամ թե ինչու է ուշանում դրանց օրինական պատժելու ժամանակը։ Դրանց այդ ներքին թուրքերին արժանի պատժի ենթարկելը 44-օրյա պատերազմում զոհվածների արյան վրեժը պիտի դառնա, և դա չպիտի ուշանա, ու բանակը թալանողներից ոչ մեկը չպիտի պլստա։ Այդ տականքներ, այն ներքին թուրքեր, արժեր կեղտոտ փողի համար ժողովրդին այդ չափ ատելի դառնայիք։ Ի վերջո մեր երկիրը պիտի մաքրվի դավաճաններից, գողերից, թալանչիներից, ես հավատում եմ, որ այդ օրը սարերի ետևում չի։ Գրառումը կատարել էր Ալի Սողոմոնյանը իր Facebook-յան էջում։ Ալիևը հենց սրա դիմաց է պատան պահում մեր տղերքին, իսկ ՌԴ-ն հասկանալով, որ վզինկա այդպիսի պարտավորություն ՀՀ քաղաքացիների մեջ շրջանառում է, որ Հայկ Մանասյան, Հայկ Մանասյանը գրում է. Ալիևը ուզում է ճանապարհների ապաշարջափակումը իր ազգի մոտ ներկայացնել որպես հաղթանակի ավար, որպես ռազմատուգանքի ստացում, սրան առանց համար սկզբունքային հարց է։ Ալիևը չի ցանկանում ճանապարհների բացումը ընկալել և ներկայացնել որպես հայ-ադրբեջանական հաշտեցման գործընթացի մաս, ինչպես դա ընկալում և ցույց է տալիս Նիկոլը։ Հայ-ադրբեջանական կապիտուլյացիոն առևտրի միջնորդը Ռուսաստանն է, այդ ՌԴ-ն է Հայաստանից առնում և վերավաճառում Ադրբեջանին, իսկ Ադրբեջանից առնում և վերավաճառում մեզ։ Հասկանալի է, որ արանքում Ռուսաստանը զգալի գին է մտնում ու իր փայը վերցնում, որպես դալալ, այժմ Ադրբեջանը միջնորդից պահանջում է բացել Զանգեզուրը, այդպես է եղել առևտրային պայմանավորվածությունը, Հայաստանը պահանջում է տալ գերիներին, այդպես են պայմանավորվել, բայց բանը նրանում է, որ Հայաստանը Զանգեզուրի բացմանը չի համաձայնվում, քանզի կապիտուլյացիայի հայտարարության մեջ չի նշված բացել Զանգեզուրը, այլև նշված է ապաշարջափակել տարածաշրջանը, եթե անկեղծ, ապա չկա տարածաշրջանի շրջափակում, կա Հայաստանի շրջափակում, մյուսներն իրար հետ ազատ հաղորդակցում են շրջանցելով Հայաստանին, ուստի ապաշարջափակել տարածաշրջանը նշանակում է ապաշարջափակել Հայաստանը, ուստի երկկողմ պայմանագրում նշված տարածաշրջանը չի կարող ապաշարջափակվել, այսինքն ՌԴ-ն և Ադրբեջանը Հայաստանին խոստացել մի բան, որը իրենց չէ։ Ահա թե ինչու ռուսական խաղապահները թույլ տվեցին, որ հրադադարի պայմանավորվածությունից հետո իրենց առաքելության մանդատը տակ եղած տարածքներ ներխուժեն ադրբեջանական ուժերը, պատանդ և գերիներ վերցնեն մեր տղաներին։ ՌԴ-ն հասկանալով, որ իր վզին կա այդպիսի պարտավորություն, Հայաստանի քաղաքացիների մեջ շրջանառություն է դնում, կողմ Թուրքիան, մեզ պետք չի ապաշարջափակում, կեղծ հայրենասիրական թեզը, սա կիսատ պրատ աշխատում է, սակայն ոչ այնքան, ինչքան ակնկալվում էր, և Հայաստանի պաշտոնական դեմքերը և քաղաքացիական հանրության մի զգալի մաս շարունակում են պնդել, որ տարածաշրջանի ապաշարջափակում նշանակում է Հայաստանի ամբողջական ապաշարջափակում։ Հետկրություն. Ուղիղ 106 տարի առաջ, միջերկրական ծովից մինչև Կասպից ծով հայերենը տարբեր բարբառներով խոսում էր որպես մայրենի լեզու։ Յոբնիներ, մի հատ տեղը բերեք, ինչ տարածաշրջանում է քյանդրբաս խաղում, այս մասին գրում էր Երևան Թայմսը։